ասֆալտի մասին, ասֆալտի մասին։ Ուրեմն տեսեք, ես այսօր վերջին այս ճանապարհի վիճակը լավ չի։ Եվ ես երեկ Պապիկյանին, մեր նախարարին հարցնում եմ, ասում եմ, բա մենք այս տարի նույն Սյունիքի մարզում 120 քանի կիլոմետր ասֆալտ պետք է անենք, եւ հանրապետությունում 400-500 կիլոմետր ասֆալտ պետք է անենք, բա ինչի՞ էս աշխատանքները չկա։ Ուրեմն պարզվում է, որ մրցույթները շահել են քաղաքական որոշ ուժերի հետ կապ ունեցող շինարական կազմակերպություններ, հիմա իրենք հատուկ նախընտրական շրջանում գործերը չեն անում, որ չերևա, որ այդ գործերը արվում է, հասկանում եք։ Հիմա բայց այդտեղ պետք է հասկանալ էլի այդ խնդրը, նախ ասեմ, այդ ընկերությունները, այ արդեն այդ ընկերությունները նույնպես խնդրեմ են ունենալու։ Ես իրանց զգուշացնում եմ, որ իրանք ունեն ժամեր իրանց տեխնիկան դուրս բերելու եւ աշխատանքները իրականացնելու։ Եթե ոչ, այ բանին ընտրություններից հետո այն մեր չագուճը լտվեք։ Ընտրություններից հետո պողպատե մանդատի հետ հանդիպելու են, ես ինձ ձևա։ Պապիկյանը ինձ հուշում է, որ մենք Պաստորեն Միաթե փողպատե մանդատ միաթե Պապիկյանը հուշում է, որ այս տարի հաստատ է, այս տարի Ջերմոկում ասում է 3 միլիարդ ծրագիր են իրականացնում, նկատում եք, ասում է մրցույթները հայտարարված է, եւ այո, բայց մենք նախորդ տարիներին ենք չագին ծրագրեր արել։ Հա, ես մի մոմանտ մանդատն է ճիշտ ասում, ուրեմն Պապիկյանի։ Ես երեկ կապանում էլ ասցի։ Ոյան ունի ջնջվել, այ Արիստակ։ Ես երեկ ասցի, որ որոշ ընդդիմադիր ուժեր Նիկոլի Չագուճա ցավ են գպե, որ ասուլիսներ են անում, չգիտեմ, հայտարություններ են անում Չագուշի մասին, վերլուծություններ եւ այլն, երեկ կապարում ասցի, բա ասցի, պտենց շատ ուրախացել է, կուսապարկ, բա հիմի դե էտա ուսապարկը ձեզ կոմֆորտնի թեմա էր, հիմա այո, պետք է առերեսվեք Չագուչի հետ, բայց ես ուզում եմ հիշեցնել, Ժողովուրդ ջան, այս Չագուչը ես իմ նախաձեռնությամբ չեմ վերցրել, այս Չագուչը ինձ նվիրել է Եղվարդում, Քասախ գյուղի մի բնակիչ, աննը գրածա ազգանունենքան սենց եմ արել, ջնջվելա, բայց էական չի, եւ սա շատ կարեւոր սիմվոլիկ բան է, իրոք սա մարդու ժողովրդի գաղափարն է, եւ մենք որպես ժողովրդական ուժ պետքա ժողովրդի պատգամները, ժողովրդի տված մանդատը պետքա լիարժեք իրականացնենք։ Թավիշի ամբողջ խնդրեմն է ժողովուրդ, որ մենք մի հատ եւ լավ եւ վատ բան ունենք, մոտեցում ունենք, մենք իրոք համարում ենք, որ բարձրագույն իշխանությունը ժողովուրդն է, եւ ժողովրդի տված մանդատից մեկ-մեկ ուզում ենք չենք կարում շեղվենք, որովհետեւ մեր ներքին արգելակները իսկապես շատ ուժեղ են, եւ դա կարեւոր փաստ է, եւ հույս ունեմ, որ այդ փաստը նաեւ առաջիկայում կգնահատվի։ Եվ ուրեմն հունիսի 20-ին Հայաստանի Հանրապետության քաղաքացին գրում անդրական տեղամասեր եւ վերահաստատում է սեփական իշխանությունը Հայաստանի Հանրապետությունում, քվեարկելով, յուրաք մենք չենք ասում գնա անդրական տեղամաս եւ քվեարկի իմ օգտին, ես ասում եմ գնա անդրական տեղամաս եւ քվեարկի քո օգտին, գնա տեղամաս եւ քվեարկի քո օգտին, արձանագրելով, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, Հայաստանի Հանրապետությունում կա ապագա, եւ ուրեմն ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ, եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ։